Երեք խորհրդարանական հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է մեջբերման սկիզբը. Ուսով ենք հայեցակարգային փաստաթուղթը, որը դրված է սեղանին, հարմար պահի կստորագրվի։ Ես պատրաստ եմ այդ պայմանագիրը ստորագրելու, ցավում եմ, որ վաղն առիթ չեմ ունենա հայտարարելու, որ այդ կարևոր որոշումը կայացված է մեջբերման ավարտը։ Փաշինյանի այսպես կոչված ցավը պայմանավորված է այն հանգամանքով, որ Ալիևի դեմարշի պատճառով Գրանադայի այսօրվա հնգակողմ բանակցությունները չեն կայանալու։ Փաստորեն ըստ Հայաստանի փաստացի վարչապետի դա միակ խոչընդոտն է, որը հնարավոր չի դարձրել հենց այսօր խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Մինչև Արցախի հայաթափությունը Փաշինյանը հնարավոր չէր համարում Գրանադայում փաստաթղթի ստորագրումը։ Երեկվա նրա այսպես կոչված լավատեսությունը հուշում է, որ նաև Հայաստանի օրակարգից է բխել այն ողբերգությունը, որ տեղի ունեցավ Արցախում, այսինքն ոչ թե Հայաստանի, այլ Փաշինյանի օրակարգից։ Երկրորդ, Փաշինյանը մշտապես խոստացել է, որ խաղաղության պայմանագրի ստորագրմանը նախորդելու է դրա ներկայացումը Հայաստանի հասարակությանը նրա որոշում ունենալու նպատակով։ Իմաստացվում է, Փաշինյանը հերթական խոստումը կամ բլեֆն է արել, որովհետև եթե Ալիևն այսօր Գրանադա մեկներ, փաստաթղթը ստորագրվելու էր հայ ժողովրդի թիկունքում Փաշինյանի միանձնյա որոշմամբ։ Եվ վերջապես Գրանադային փաստաթղթի ստորագրումը դառնալու էր Հայաստանի ստրատեգիական կողմնորոշման փոփոխության փաստաթղթավորված մեկնարկը, որտեղ հենց խաղաղության Քավորն է դառնալու տարածաշրջանի մոդերատորը, սա հայտնի աքսիոմատիկ ճշմարտություն է։ Ի դեպ, Փաշինյանը երեկվա հարց ու պատասխանի ժամանակ գելլարված վիճակում էր ու անթատ վիրավորում էր ընդդիմադիր պատգամավորներին, չխորշելով անգամ փողոցային լեքսիկոնից։ Դիտենք մեկ հատված նրա ելույթից։ Վայ, վայ, լուրջ եք ասում։ Բա դուք ինչ քանով ծախեցիք, այդ որ ծափ էիք տալիս, այդ որ ծափ էիք տալիս ինտերվյու Արցախի ժողովուրդը ձերքը խփեց սեղանին, հիմա տեսեք դուք ծախեցիք, թե մենք ծախեցինք։ Բա այդ ինչ էիք ծափ տալի։ Լրություն։ Ինչ ապացուցել։ Տիկին Գրիգորյան, խոսում են ամբիոնից կամ գրանցվելուց հետո։ Գիտեք ինչ, ձեր այսօրվա քաղաքական լուսանցքային վիճակը ցույց է տալիս, որ այդ ամեն ինչը ապացուցված է։ Ապացուցենք ձեր ունեցած միլիարդներով։ Ինչ ապացուցենք։ Բանը երաբլուր լացողներ, երաբլուրի կեսը սեփականաշնորել էիք։ Ամոթը քեզ։ Երաբլուրի վրա։ Մի րոպե սպասեք։ Մի րոպե սպասեք հլա։ Այդ դուք չեք երաբլուրի վրա Lexus ու Toyota-ներ սարքողներ։ Եկելեք, այդ ինչից եք խոսում։ Ու այդ բաները այտենց փորը տնգած են, եկել նա մեզ-մեզ խոսում։ Ո՞վ էս վաբշե։ Այսպիսով Փաշինյանը դիմում է մանիպուլյացիայի ու փողոցային լեքսիկոնի, Արցախի հայաթափության պատասխանատվությունը ուրիշների վրա բարդելու նպատակով։ Իդեպ, Փաշինյանի այս վարքագծին, էքսենտրիզմին, էպատաժային հայտարարություններին վաղուց ենք սովորել եւ այս առումով մեր հասարակությանն ու դիտողներին հազիվ թե որևէ բանով զարմանացնենք։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը արդեն իսպանական Գրանադայում է, որտեղ մի շարք հանդիպումներ է ունեցել, այդ թվում ոտքի վրա հանդիպել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն։ Եվ այդ լուսանկարները այսօր հայտնվել են իշխանամերձ լրատվամիջոցներում։ Ինքնին հասկանալի է, որ բովանդակային առումով ոչինչ չեն կարող քննարկել Փաշինյանը եւ Ադրբեջանի դաշնակից երկրի Ուկրաինայի նախագահը, բայց այս լուսանկարների մեծ տիրաժով հայտնվելը Փաշինյանի գովքը անող լրատվամիջոցներում հերթական ու խոսում փաստ է այն բանի օգտին, որ հայ-ռուսական հարաբերությունները գնալով կհավիժում են։ Նախորդ ամիսներին, տարիներին
Zelenskoy et handipumits Pashinyan-e misht kusaphel e. Isk hima aynpisi tpavorut'yun e, vor hatuk votk'i vra aynpisi lusanekarner en arvum. Arevmutk'in inch-vor ban apatsutselu. Rusastani dem hertakan demarshe kazmakerpelu nipatakov. Բայց եթե ունենք ապիկար իշխանություն, դա չի նշանակում, որ ասպարեզում կարող են հայտնվել ու հաջողություն ունենալ մարդիկ, ովքեր նույնիսկ հետ պատերազմյան փուլում ծառայել են Փաշինյանին. Որևէ մեկը չի կարող Հայաստանում իշխանապողություն իրականացնել, եթե իրեն դիրքավորում է որպես օտար օրակարգի կրող, լինի դա ռուսական կամ ամերիկյան. Հենց այդպիսին էր Փաշինյանի կաբինետի պաշտպանության նախկին նախարար, իսկ հիմա խիստ ընդդիմադիր դարձած գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի քաղաքական երեկվա հայտը, սկանդալային հայտարարություններով. Կարապետյանը փորձում էր իրեն դիրքավորել որպես Ռուսաստանի մարդ, դառնալով նույնքան անընդունելի, որքան ֆսևդո-արևմտամետները, որոնք որպես կանոն օտար օրակարգերը վեր են դասում մեր պետական օրակարգից. Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, բայց դա պետք է տեղի ունենա ոչ թե Վաշինգտոնի կամ Մոսկվայի ցանկությամբ, այլ մեր հասարակության ակտիվ մասնակցությամբ վերահսկելի դեմոկրատական գործընթացի միջոցով։